Թուրքիայի ձեզ գերին, որ անցել էր հայկական կողմը, վերադարձնելու մասով կամ ինչ մտածակարգել։ Հայրը դիմել էր Հայաստանի իշխանություններին գտհաստրտություն ցուցաբերելու և որդուն վերադարձնելու տուն, գործը կարճվել է և մենք սպասում ենք թուրքական կողմի արձագանքին նրան Թուրքիա ուղարկելու համար, հայրը մեր տեղեկություններով արդեն ժամանել է Հայաստան, որպեսի որդուն ուղեկցի տուն։ Thank you.